Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ, այսօր խոսելու ենք շատ կարևոր հետաքրքիր թեմայի մասին, որի մասին հարցերը շատ էին, խոսելու ենք բեռնաթափման մասին եւ սովապահության։ Ես գտնվում եմ պատշգամբում, օրվա այս ժամին լուսավորությունը բավականին լավն է, այդ պատճառով կարող է կողքից ձայներ լսեք, բայց հուսամ ձեզ շատ չի խանգարի։ Եվ սկսենք։ Ասեմ, որ բեռնաթափումը, ինչ է նախ բեռնաթափումը։ Բեռնաթափումը դա սննդակարգի տեսակ է, հա, որի ընթացքում մարդը ուտում է իր սովորական դիետայի, սովորական սննդակարգի, էներգետիկ արժեքի կեսը կամ 1/3, հա, բավականին քիչ, այսինքն կրճատ։ Իսկ սովապահությունը դա ոչինչ չուտելն է, միայն պարզապես ջուր խմելն է, հա։ Ասեմ, որ սովապահություն եւ բեռնաթափում եղել է ինքնըստինքյան հին ժամանակներից ի վեր, երբ դեռ հին մարդը, երբ դուրս էր գալիս որսի, եթե այդ օրը որսը ստացվում էր, ընտանիքի բոլոր անդամները կուշտ էին։ Եթե չէր ստացվում, բնականաբար սոված էին մնում եւ ունեին այդպես սովապահության, այսպես ասած, օրեր։ Ինչ չի կարելի ասել մեր ժամանակների մասին եւ երբ սնունդը ու հատկապես անառողջ սնունդը բավականին շատ են եւ ցավոք սրտի հակառակ էֆեկտն է, հա, դրանից դրսևորվում այնպիսի էպիդեմիա տարածված, ինչպիսին է ճարպակալումը, որը բազմաթիվ հիվանդությունների զարգացման ռիսկ է, ինչպես գիտեք, խոսել ենք բազմաթիվ անգամ դրա մասին։ Եվ նաև գիտեք, որ սովապահություն եւ նաև բեռնաթափման նման որոշակի օրեր կան տարբեր, գրեթե բոլոր կրոններում առկա են նմանատիպ որոշակի օրեր, ծեսեր, երբ մարդը պետք է որոշակի սնունդից զերծ մնա եւ այդ թվում անպայման մաքրի նաև հոգին, ոչ միայն մարմինը, հա։ Ինչ վերաբերվում է բժշկության տեսանկյունից, ասեմ, որ ապացուցողական բժշկությունը բեռնաթափման եւ սովապահության մասին ոչինչ չունի ասած մինչ այսօր, եւ դա երևի թե հասկանալի է, որովհետեւ սոված մնալ դա նշանակում է չգնել ինչ որ բան, հա, իսկ դա նշանակում է բնականաբար տնտեսությանը վատ վիճակի մեջ դնել, այսինքն տնտեսությանը վնաս է սովապահությունը։ Այդ պատճառով գումարներ չեն ներդրվել սովապահության այսպես մեծագույն հետազոտություններ անելու համար, հա։ Եվ հետևաբար ապացուցողական բժշկությունը ոչինչ չի առաջարկում սովապահության հետ կապված։ Բայց բազմաթիվ գիտնականներ, բազմաթիվ հետազոտություններ են կատարել, ես ձեզ ասեմ, նույնիսկ կան կլինիկաներ սովապահության, երբ մարդիկ օրերով սոված են մնում, պարզապես ջուր են խմում, եւ իհարկե նմանատիպ սովապահությունը անպայման պետք է հսկվի բժշկի կողմից, հարգելիներս, որովհետև բազմաթիվ կարող է լինել դրական ելքեր եւ կարող են լինել բացական ելքեր, ընդհուպ մինչեւ ցավոք սրտի մահ, հա, այնպես որ առանց բժշկի հսկողության նմանատիպ երկարատև սովապահություններ անել երբեք խորհուրդ չի տրվում։ Ինչ վերաբերվում է բեռնաթափմանը, բեռնաթափումը դա իրենից ենթադրում է արդեն պարզապես սննդակարգում էներգետիկ արժեքի իջեցում, հա։ Ասեմ, ինչի համար է անհրաժեշտ բեռնաթափումը եւ սովապահությունը, տեսեք, գլյուկոզայի քանակը տվյալ օրվա ընթացքում, երբ մենք բեռնաթափում ենք անում կամ սովապահություն, խիստ ընկնում է արյան մեջ եւ հետեւաբար ինսուլինի քանակությունն էլ է ընկնում։ Եվ սա շատ լավ է ինսուլինառեզիստենտականություն ունեցող մարդկանց համար։ Այսինքն այն մարդկանց համար, ովքեր նախադիաբետիկ վիճակում են, հիշում եք, չէ, իմ հոլովակները, ովքեր ինձ հետևում են, կհիշեն, որ նրանք ովքեր ունեին որովայնային ճարպ, նրանք ովքեր որ ունեին մի թեթև բարձր ճնշում, նրանք ովքեր որ պահում էին առողջ ծնվում էին, բայց չէին նիհարում, հա, այս ինսուլինառեզիստենտականությունն էր պատճառը, որ նման փոփոխություններ մեր ուզած չէր լինում մարդու օրգանիզմում։ Եվ սովապահությունը ինքը թույլ է տալիս ինսուլինի բավականին մեկ օրվա ընթացքում արագ իջեցմանը
Եվ հետևաբար մեր օրգանիզմը ուզած պաշարներից ճարպերը հանում է ու ինսուլինի քանակը քանի որ շատ քիչ է, շատ լավ կարողանում է այդ ճարպերը լիզիսի ենթարկել, քայքայել։ Որովհետև հիշում եք, որ ինսուլինը չէր թողնում, որ ճարպերը քայքայվեին, ինսուլինը անաբոլիկ հորմոն էր, հա, եւ մի երկրորդ կարևոր բան, որի նկատմամբ եւս հետազոտություններ են արվել եւ բազմաթիվ մարդիկ են փրկվել, քաղցկեղի հետ կապված հետազոտությունները։ Տեսեք, քաղցկեղը ինքը ընդհանրապես սնվում է գլյուկոզայով։ Սա նորություն չէ։ Եվ սովապահության օրերից հետո եւ նույնիսկ թեկուզ թեթև բեռնաթափումից, ճիշտ բեռնաթափումից հետո մենք կարող ենք որոշակիորեն ճնշել քաղցկեղը։ Դա ասում եմ, փոքրիկ հետազոտությունների արդյունք է։ Սա է պատճառը, որ ասում ենք սովապահությունը կամ բեռնաթափումը կարող է բուժել, հա, այսպես ճակերտների մեջ քաղցկեղը, ասում են, բազմաթիվ կան մարդիկ, ովքեր որ կարող եք նույնիսկ սոցկայքերում նայել, կային հաղորդումներ, կան հոդվածներ բժշկական նմանատիպ, հա, որ պացիենտը այսինչքան օր սովապահություն է արել եւ հետո հետազոտվել է, հա, այդ տարբեր մեթոդներով ժամանակակից դիագնոստիկ եւ պարզվել է, որ նրա քաղցկեղը կամ շատ փոքրացել է կամ առհասարակ չկա։ Այն նման, բայց ասում եմ, հակառակն էլ ա եղել, հա, երբ որ մարդը իրեն հասցրել է շատ վատ ելքերի։ Այսպես հարգելիներս, բայց ընդհանուր առմամբ, եթե արդեն խոսեմ բեռնաթափման, բեռնաթափում, սովապահություն, բեռնաթափում ուղղակի ավելի մեղմ տեսակն է, հա, սովապահության, որովհետև եթե դուք որոշում եք մեկ օր ընդհանրապես չուտել, դրանից առաջ փորձեք բեռնաթափում անել, գոնե քիչ ուտել, հա, ոչ թե մի անգամից անցնել պարզապես միայն ջուր խմելու, որովհետև դա բավականին դժվար է եւ օրգանիզմը բնականաբար ստրեսներ է ապրում այդ օրվա ընթացքում։ Այնպես որ նրանք, ովքեր որ ցանկանում են մեկ օր սովապահություն անել, անպայման փորձեք փոքր քանակներով սկսել բեռնաթափումից։ Ասեմ, որ բեռնաթափումը շատ լավ ազդեցություններ է ունենում ստամոքս-աղքային տրակտի վրա, դրա այդ պատճառով, այսինքն հանգստանում է մի տեսակ օրգանիզմը, հա, որովհետև անհրաժեշտություն չկա այդ ամբողջը մարսելու, այնտեղ տարբեր նյութերի վերածելու, տարբեր աշխատանքներ կատարելու, այդ պատճառով ոնց որ ամբողջ օրգանիզմը հանգստանում է, ստամոքս-աղքային տրակտն է մաքրվում, որի արդյունքում շատ լավ լավանում է մաշկը, անչափես հետո հաջորդ օրը նկատում եք, որ մաշկը բավականին այսպես պայծառ, հարթ, սիրուն գույն ունի, ինչպես նաև շատ լավ ազդեցություն ունեմ սիրտ-անոթային հիվանդություններ ունեցողների համար, որովհետև ասեց ինսուլինառեզիստենտականությունը իջնում է, այդ թվում այդ օրվա ընթացքում բավականին շատ ջուր խմելու հետ մեկտեղ արյունը մի տեսակ թարմանում է, հա, այսպես շատ խոսակցական եմ բացատրում, նաև երիկամների վրա է շատ լավ ազդեցություն ունենում, այսինքն ընդհանուր այսպես թարմացնում է օրգանիզմը կարծես թե, բայց սիրելիներս, բնականաբար ինքը ունի իր հակացությունները, նախ սկսեմ ցուցումներից, ովքեր կարիք ունեն, մի փոքր իհարկե ես ներկայացրեցի բժշկական տեսանկյունից, բայց կոնկրետ ասեմ ովքեր կարիք ունեն բեռնաթափման, նրանք ովքեր նիհարելու process-ի ընթացքում են եւ հասել են պլատոյին, այն շատ են գրում աղջիկները, բժշկուհի, ես առողջ սննդակարգով ձեր ասածով սնվել եմ ու բավականին շատ իջեցրել եմ քաշս, բայց գալիս է մի պա, որից ներքև չի իջնում քաշս, հա, այդ դա կոչվում է քաշի պլատո, երբ իրոք նույն ֆիզիկական ակտիվությամբ ու ցածր սննդակարգով չի իջնում քաշը։ Այս դեպքում հարգելիներս, եթե դուք կատարեք մեկ բեռնաթափման օր, կհաղթահարեք այս իրավիճակը, հա։ Այս մարդիկ, ովքեր որ քաշի պլատոյին են հասել, երկրորդ, նրանք ովքեր որ ինսուլինառեզիստենտականություն ունեն, երրորդ, նրանք ովքեր որ հասել են մի քաշի, որը ցանկանում են պահպանել, շաբաթը 2 անգամից մինչև ամիսը 1 անգամ կարող են իրենց թույլ տալ բեռնաթափման օրեր ունենալ։ Սա եւ իհարկե օրգանիզմը այսպես թարմացնելու մի տեսակ restart, հա, վերսկսելու restart բառը ոնց է հայերեն հայտնվում։ Հիմա անցնեմ չափանիշներին, հարգելիներս։ Ուրեմն բեռնաթափում
հասկացությունը իր մեջ պետք է ներառի անպայման հետևյալ չափանիշները։ Պետք է օրվա կալորիականությունը լինի 500-ից 1000 գոնե, հա։ Պետք է բեռնաթափում անել սպիտակուցային սնունդով կամ բջջանյութային, հա, ավելի բջջանյութ պարունակող սնունդով, օրինակ մրգերով, բանջարեղեններով, որոնք մեծ քանակությամբ բջջանյութ են պարունակում։ Այսինքն ածխաջրերով այդքան չենք անում, հա, բացատրեցի ինչու, որպեսզի ինսուլինի իջեցում ունենանք, ոչ թե բարձրացում։ Հաջորդը, անպայման պետք է օրվա ընթացքում խմել 1.5-ից 2 լիտր ջուր, անպայման։ Կարող եք ձեզ թույլ տալ խմել նաև ոչ գազավորված հանքային ջուր, նաև բուսական թեյեր եւ սուրճ, բայց առանց շաքարի։ Ասեմ, որ անպայման պետք է օրը լինի ոչ աշխատանքային, ինչու, որովհետև այսօրվա ընթացքում դուք պետք է զերծ մնաք ֆիզիկական եւ մտավոր աշխատանքներից, որովհետև օրգանիզմը ինքը պետք է մի տեսակ հանգստի ռեժիմի մեջ լինի, հա։ Եվ կարող եք ձեզ թույլ տալ, ինչպես նշեցի, ամիսը 1 անգամից մինչև շաբաթը 2 անգամ, դա ըստ նրա թե ինչ փորձ ունեք, հա, բեռնաթափման, որովհետև չի կարելի առանց փորձի մի անգամից շաբաթը 2 անգամ բեռնաթափում անել, հարգելիներս։ Եվ հետևյալ չափանիշը, որ 1 օրից ավել բեռնաթափում կամ սովապահություն անելու դեպքում անպայման, անխոս, անքննարկելի պետք է խորհրդակցել բժշկի հետ, սիրելիներս, լավ։ Հիմա արդեն ասեմ հակացուցումները, թե երբ չի կարելի կատարել բեռնաթափում։ Բեռնաթափում չի կարելի կատարել հղիության ժամանակ, կերակրելու ժամանակ, մենստրուացիայի ժամանակ, կանացի օրերի ժամանակ, հա։ Չի կարելի կատարել դեպրեսիաների եւ հոգեբանական տարբեր խնդիրների դեպքում։ Չնայած ես ձեզ ասեմ, ռուս գիտնական կա, ով որ նույնիսկ գիրք է գրել, որ սովապահությունը օրինակ հոգեկան խնդիրների համար բավականին դրական ազդեցություն է ունենում, նույնիսկ կան եղել են դեպքեր, որ այդ հեղինակը բուժել է, հա, հոգեբանական տարբեր խնդիրները, եւ որ շատ կարեւոր է հարգելիներս, քրոնիկ հիվանդությունների սրացումների դեպքում չի կարելի անել մանավանդ ստամոքսահարքային տրակտի, որոնք որ ուղեկցում են բարձր թթվայնությամբ։ Այն դեպքում, երբ կա սուր ցավ, սուր բորբոքային process օրգանիզմում, առհասարակ ցանկացած քրոնիկ հիվանդության սրացումների դեպքում եւս չի կարելի անել, առավել եւս, եթե դուք բեռնաթափման փորձ չունեք, հա։ Բեռնաթափում կարելի է անել, ինչպես ասեցի, սպիտակուցներով եւ մեծ քանակությամբ բջջանյութ պարունակող սնունդով։ Ես ինքս ասեմ իմ փորձը, կար ժամանակ, երբ որ ես նստակյաց կյանք էի վարում, դա նախաուսանողական, այսպես եւ ուսանողական առաջի երկրորդ կուրսներ, երբ ամբողջ օրը կարդում էի, բացարձակ ոչ մի ֆիզիկական ակտիվություն չունեի, այդ ժամանակ ես անում էի մոտ 2 շաբաթը 1 անգամ բեռնաթափման օրեր։ Բեռնաթափում իմ ամենասիրելի բեռնաթափման ձևը կեֆիրով բեռնաթափումն էր, 1.5 լիտր կեֆիրը ես բաժանում էի 5 մասի, հա, 5 մասի, 6 մասի, չեմ հիշում, ու ամբողջ օրվա ընթացքում խմում էի այդ կեֆիրը։ Այդ տեսակի բեռնաթափում ես չեմ արել, սովապահություն չեմ արել, սա ես ձեզ ասեցի տարբեր հետազոտությունների արդյունքները, հարգելիներս եւ բժշկական վերլուծություն, հա, եւ նորից եմ կրկնում, ապացուցողական բժշկությունը, առողջապահության համաշխարհային կազմակերպությունը սովապահության եւ բեռնաթափման մասին մեզ ոչ մի տվյալ չի ներկայացնում։ Այսպես հարգելիներս, որոշել անել բեռնաթափում կամ սովապահություն, անպայման նախապես քննարկեք ձեր բժշկի հետ, հարգելիներս։ Հուսով եմ հետաքրքիր էր, անպայման խնդրում եմ լայքեք, ես չեմ ասում, բայց իմիջիայլոց ես ձեզ ասեմ, այն օրը նայեցի ես ավելի մանրամասն եւ գիտեք ինչ եմ բացահայտել, որ իմ դիտումների 80%-ը չբաժանորդագրված անձինք են։ Այնպես որ սիրելիներս, եթե դուք դիտում եք այս հոլովակը, խնդրում եմ բաժանորդագրվեք։ Դե լավ եղեք, հարգելիներս, բոլորին ցանկանում եմ առողջություն, ցտեսություն։